Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք բժիշկ առողջապահության կազմակերպիչ Գևորգ Գրիգորյանին։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Այսօր մենք խոսենք կորոնավիրուսից, կորոնավիրուսային իրավիճակից Հայաստանում ստեղծված, որը մտահոգիչ է։ Մենք ունեցել ենք 62 մահ այսօր, եւ Հայաստանը, կարծես արագ տեմպերով դարձել է առաջատար երկրներից մեկը կորոնավիրուսով վարակվածների եւ դրա հետևանքով մահ գրածած երկրների շարքում։ Հիմա հասկանանք Հայաստանում ինչ է կատարվում։ Իշխանությունը սահմանափակումներ է մտցնում դիմակների հետ կապված, վակցինայի հետ կապված խրախուսում է, կարծես որ պատվաստվեն։ Արդյոք կառավարության քայլերը արդյունավետ են այս համավարակի դեմ պայքարի շրջանակներում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, սկսենք հետևյալից, որ այո, ցավով պետք է նշենք, որ այսօր կա 62 մահ, ինչի մասին ես իմ գործընկերներից շատերը բավականին վաղուց զգուշացնում ենք, որ եթե նույնիսկ շատերը պատվաստվեն, մահերի այս քանակությունը շարունակվելու է աճել։ Բայց մյուս կողմից էլ առողջապահության փոխնախարարը ասում է, որ պատվաստումների, այսպես ասած, լիմիտը իրանք բավականին բարձրացրել են, հասցրել են օրական 25,000 պատվաստման։ Ինչպես է ստացվում 25,000 պատվաստում, ըստ իրենց, որը որ մահացություն է նվազեցնում, եւ 62 մահ։ Բացատրեմ հետեւյալը, որ ցավոք, բայց պատվաստումները իրականացնում են ոչ թիրախային։ Այսինքն, այն մարդիկ, ովքեր որ անհրաժեշտություն ունեն պատվաստման, իրենք չեն պատվաստվում։ Դրանք քրոնիկական հիվանդներն են, շաքարային դիաբետ, սիրտանոթային համակարգի հիվանդություն, ճարպակալում, բարձր տարիք։ Իսկ ովքեր որ անհրաժեշտություն չունեն պատվաստման, իրենց վարչական լծակ կիրառելով ինտենսիվ կերպով պատվաստվում են։ Օրինակ բերեմ, որպեսզի հասկանաք, օրինակ, եթե ես եւ դուք պատվաստվենք վարչական լծակի կամ մեր որոշմամբ կամ ինչ որ պատճառով գործածման արդյունքում, մենք պատվաստվեցինք, դրեցինք մի կողմ, բայց մենք մահացության ռիսկի խմբում չենք։ Մահացության ռիսկի խմբում մեր ծնողներն են, ովքեր վարչական լծակով չեն կարող պատվաստվել, նրանց հետ բացատրական աշխատանք չի տարվել, պատկերացրեցիք, չէ՞ ինչ եմ ասում։ Այսինքն մահացողները հիմնականում կրկին այդ չափաբաժնի, մեծ չափաբաժինը կազմում են տարեց մարդիկ։ Այսինքն քրոնիկ հիվանդություններ ունեցող եւ տարեց մարդիկ հիմնականում։ Մեր առաջարկը հետեւյալն էր, որպեսզի ավելի գրագետ արվի ամեն ինչ եւ նպատակային իրականացվի պատվաստումը։ Գրագետ անել եւ նպատակային իրականացնելը, բացատրեմ, առողջապահության ոլորտում ցանկացած գործիքի կիրառումը կլինի դա պատվաստում, կլինի դա համակարգչային շերտագրում, ասենք մատից արյան անալիզ, պետք է լուծի ինչ-որ հարց, դա ինչ-որ տեղեկատվություն։ Հիմա եթե մենք ունենք բարձր մահացություն եւ մենք ուզում ենք մահացությունը նվազեցնենք, առաջինը պետք է հասկանանք ովքեր են մահանում, երկրորդը հասկանանք ինչ միջոցով ենք նվազեցնում այդ մահացությունը եւ երրորդը այդ միջոցը կիրառենք մահացողների վրա։ Փաստացի կան հետազոտություններ, որոնք որ փաստում են, որ պատվաստումը նվազեցնում է մահացությունը։ Այո։ Կան հետազոտություններ, որոնք որ փաստում են, որ մահանում են հիմնականում տարեց մարդիկ, քրոնիկական հիվանդություն ունեցողները։ Այսինքն մենք գիտենք ով է մահանում, գիտենք ինչն է նվազեցնում մահացությունը, բայց դա չենք կիրառում։ Այսինքն այդ կիրառման փուլը, որը որ անհրաժեշտ է գրագետ իրականացնել, որպեսզի արդյունավետ լինի, մեզ մոտ խափանված է։ Կառավարությունը ասում է մենք խրախուսում ենք, իրենք չեն պատվաստվում, վախենում են, նաեւ վախեր կա, չէ՞, այդ մարդկանց։ Իհարկե վախեր կա, որովհետեւ ժամանակի ընթացքում այնքան են ստել, այնքան են ոչ հավաստի տեղեկատվություն տրամադրել, որ այսօր մարդիկ իրենց չեն հավատում։ Փաստացի, հիշենք դիմակները, որ դիմակ կրեք, հետո մի կրեք, հիշենք կարանտինը, որ կարանտինը արդյունավետ մեթոդ չի, հետո կարանտինի էին տանում առանձին հյուրանոցներում։ Հիմա ասենք այդ նույն պատվաստանյութերին, ինչ են իրենք ասում, սխալ ինֆորմացիոն եւ տեղեկատվական այդ քաղաքականությունը վարկաբեկել է այդ նույն քարոզիչներին, նույն այդ նախարարության աշխատակիցներին եւ այլն։ Ասում են պատվաստվեք, որ համավարակից դուրս գանք։ Այո։ Ինչից հետո ասում են, չէ, համավարակից դուրս չեն գալու, պատվաստվեք, որ չմահանաք։ Ինչից հետո տեսնում են, որ պատվաստումն էլ մահացությունը այո նվազեցնում է, բայց չի հավասարացնում 0-ի, ինչ են ասելու հիմա։ Հիմա ասում են համ պատվաստվեք, համ դիմակ կրեք։ Ինչ են, հետո ինչն է գալու, պատվաստվեք, որ վիճակագրությունը հակասում է իրենց հայտարարություններին։ Իրենց հայտարարություններն են իրար հակասում։ Այսինքն պատվաստումը, պատվաստման արդյունավետությունը դեռևս հետազոտման փուլում է։ Նա
ի սկզբանե ստեղծված էր, որպեսզի վարակը դադարեցներ այս համավարակը։ Հետո պարզվեց, որ չի դադարեցնում համավարակը, օրինակ Իսրայելի փորձը, Բրիտանիայի փորձը, ասենք Դանիայի փորձը ցույց տվեց, որ մարդիկ 80% մոտավորապես պատվաստման ծածկույթ ունեն, բայց համավարակը շարունակվում է տարածվել։ Սակայն նվազեցնում է մահացությունը եւ փոխվեց քարոզչական ուղին, որ սա նվազեցնելու է մահացությունը։ Հիմա հասկանում եմ, որ որոշ տեղեր կան, որտեղ մահացությունը սկսում է կրկին աճել։ Ինչ են ասելու, պատվաստվեք, որ գոնե մահանալուց հանգիստ խղճով մահանաք, կամ պատվաստվեք, որ մահանալուց դրախտ ընկնեք, արդեն մարազմի հասնող ինչ որ բաներ են։ Տեսեք, խնդիրը հետեւյալումն է կայանում, որ ճիշտ տեղեկատվական քաղաքականություն վարելը դա եւս մասնագիտություն է, դա եւս կարողություն է, ունակություն է, որը որ մեր այսօրվա պատասխանատուները չունեն, բավարար ուսում չունեն, ես որ ասում եմ նրանք անուս են, ինձ ասում են, չէ, մի ասա այդպես եւ այլն, բայց ուսում ստանալ պետք էր, որպեսզի կարողանան տեղեկատվական քաղաքականություն վարել, կամ պետք էր ներգրավել մասնագետների։ Առ այսօր շատ տարբեր բանավեճերի ընթացքում իրենք մարդկանց հրավիրում են, կներեք, մարդկանց հրավիրում են նույն իրենց քարոզիչներին, ասում են եկեք անդիմախոսի հետ կանգնեք տարբեր բարիկադների տարբեր կողմում քննարկեք, դա արդյունավետ է լինելու, որպեսզի բնակչության շրջանում այն հարցերը, որոնք որ բարձրանում են, փարատվեն, չեն գալիս, հասկանում եք, ինչու չեն գալիս, վախենում են, որովհետև իրենք պետք է խրախուսեն, իրենք պետք է համոզեն։ Ես այդ ձեր եթերից ասեմ, բաց եմ, պատրաստ եմ առողջապահության նախարարից մինչև իրանց քարոզիչները, որոնք որ իրենք իրենց հակասում են, ցանկացածի հետ non-stop ռեժիմով ուղիղ եթերում բանավիճեմ եւ բացատրեմ իրենց սխալները։ Այստեղ որևէ քաղաքական ենթատեքստ չպետք է լինի, որտեղ մարդիկ ովքեր որ մահանում են անկախ իրենց քաղաքական հայացքներից։ Եվ եթե այսօրվա կառավարությունը, նախարարության աշխատակիցները մտածում են, որ իրենք իշխանական են, ես ընդդիմադիր եմ, իսկ դա հայտնի է, որ ես ընդդիմադիր եմ։ Բայց դա ինչ կապ ունի կորոնավիրուսի հետ։ Ես ուզում եմ հենց այդ ասեմ, ընդգծեմ, որ դա բացարձակապես կապ չունի։ Մենք կարանք այսօր այստեղ բանավիճենք կորոնավիրուսի վերաբերյալ, եզրահանգենք մի հատ արդյունավետ մեթոդի, որը որ կփրկի մարդկանց կյանքերը, ստեղից դուրս գանք, էլի իրար ատելով ատենք, կոպիտ ասած։ Մենք կարող ենք, ասենք, չգիտեմ, անդիմադիր բժիշկի հետ իշխանական բժիշկը չի կարող հիվանդ փրկել։ Միանշանակ կարող է բժիշկների մեջ միատարր չի քաղաքական հայացքը, բայց մենք փրկում ենք, չէ՞, հիվանդին հանուն հիվանդի կյանքի։ Հիմա կորոնավիրուսի տարածման հետ կապված, հա, մայրի պահով կարծես հասկանալի էր ձեր կարծիքով սխալ քաղաքականություն է տարվում, չթիրախավորված ըստ էության, բայց վարակի թիվն էլ է, հա, աճում, վարակվածների թիվն էլ է աճում, շատերը դժգոհում են ոչ կազմակերպվածությունից, թեկուզ նաև այդ պատվաստումների հերթերի հետ կապված, չիմանալու հետ կապված, տրանսպորտի հետ կապված, այսինքն մի կողմից սահմանափակումներ են մտցնում, մյուս կողմից վարակի համար պարարտ պայմաններ է ստեղծում տարբեր ոլորտներում, նշեցի տրանսպորտից մինչև հերթեր։ Այո, ինչ կարելի է անել այստեղ իշխանության դերակատարությունը որը պետք է լինի։ Տեսեք, առաջին հերթին ստեղ ոչ թե իշխանության դերակատարությունը պետք է լինի, սա յուրաքանչյուր պոլիկլինիկայի մենեջմենտն է, այսինքն հերթերի կառավարումը դա այդ կառույցի խնդիրն է։ Հերթերի կառավարում մենք չունենք, որտեղ բժշկի կրթության մեջ չի նախատեսվում հերթերի կառավարումը կամ ինչ որ գործընթացների կառավարում։ Իրենց կրթության մեջ նախատեսվում է գիտելիք, ասենք, անալիզների մեկնաբանություն, բուժման տիրապետում, բուժումից հետո վերահսկում։ Բայց հերթերի կառավարումը դա բուժաշխատողի ֆունկցիան չի։ Հիմա եթե մեր առողջապահության նախարարի տեղակալը կուրս կեցեցում, որ մենք 25000 պատվաստում ենք անում, պետք է հարցնել ինչպես եք դա անում, իրար գլխի մարդկանց կուտակելով, սոցիալական հեռավորության առանց պահպանման բանանելով, հերթեր կազմակերպելով, նրանք կարող է դիտավորությամբ, կարող է չուզենալով, ես չեմ ուզում մտածեմ, որ նրանք դիտավորյալ հերթեր են ստեղծում, բայց չուզենալով նրանք ստեղծում են կորոնավիրուսի տարածման օջախներ այդ հերթերով։ Հիմա, եթե պետական քաղաքականություն մշակողը իր ռեսուրսը տիրապետում է, գիտի, որ պոլիկլինիկայում կան օրինակ մասնագետներ, ովքեր կկարողանան իրականացնեն պատվաստումը, բայց չեն կարողանա կառավարել հերթերը։ Խնդիր չկա, մասնագետներ նշանակեք, մենեջերներ նշանակեք, թող հերթ կառավարողը լինի, թող հերթագրողը լինի, թող այդ process-ները
իրականացնող լինի, բժիշկը թող իր կաբինետում նստի, քույրը իր կաբինետում նստի, իրականացնի իր գործառույթը։ Հիմա որևէ կերպ դա կազմակերպված չի, կառավարվող չի։ Բացարձակապես։ Օրինակ լաբորատորիաներում քիչ թե շատ կազմակերպված է, որովհետև մարդիկ գնում են, այդ թուղթն են քաշում, այնտեղ մի փոքր իրարից հեռու են փորձում կանգնեն դրսում, որտեղ ներսում չեն տեղավորվում։ Խոսքը թեստեր հանձնելու մասին։ Այո, թեստերում ասում, լաբորատորիաներում դրա համար շեշտեցի, բայց պոլիկլինիկաներում այդպես չի։ Եվ չհաշվարկելով սեփական ռեսուրսը նման ծանրաբեռնվածության տակ դնել պոլիկլինիկաները, դա էլ է անթույլատրելի։ Այսօր պոլիկլինիկայի բժիշկը ժամանակ չունի, որ իր քրոնիկ հիվանդներով զբաղվի, այսինքն բուժի, չգիտեմ, դինամիկ հետազոտություն անցկացնի, դեղը դուրս գրի, ուղեգիր տա, նրանք բոլորը զբաղված են պատվաստել, ճնշումը չափել, պատվաստել, ճնշումը չափել, բժիշկին իր սեփական առաքելությունից զրկում են։ Դա, գիտեք, ես արդեն սկսում եմ նմանացնել 2018-19 թվականներին ինչ տեղի ունեցավ, օրինակ զինվորական համակարգում գեներալներին դատել, հետո զինվորականներին մեղադրել եւ այլն, չէ, այդ process-ը տեսանք ինչով ավարտվեց։ Հիմա նույն բանը, բժշկապետերին կալանավորել, բժիշկներին ծանրաբեռնել, հետո իրենց մեղադրել, բժիշկներին, ասենց ասեմ, որպես գործիքակազմ օգտագործել, քարոզիչ օգտագործել, այդ նույն բանը պաշտպանության ոլորտից տեղափոխվել է առողջապահության ոլորտ։ Մենք կանգնենք առողջապահական համակարգի կոլապսի առաջ։ Եթե չենք կանգնել, մենք արդեն իսկ կանգնած ենք դրա առջև, որովհետև արդեն իսկ մի կողմից ունենք շատ պատվաստումներ, մյուս կողմից ունենք շատ մահեր, տարածվող վարակ, չկառավարվող իրավիճակ, տրանսպորտում լեփ-լեցուն վիճակ, հերթերում լեփ-լեցուն վիճակ, մտնում եք տարբեր առևտրի կենտրոններ, լեփ-լեցուն վիճակ։ Սա ինչի կարող է հանգեցնել, մենք ինչի առաջ կարող ենք կանգնել։ Եվ մահացությունները անընդհատ աճեն, վարակը անընդհատ տարածվի։ Այսինքն ով պետք է մահանա, կմահանա, ով չէ, որովհետև այն դա սարսափելի է հնչում։ Իհարկե, շատ սարսափելի է հնչում եւ ցավոք մեր իշխանությունը ոչ մի բան չի անում, որ խուսափենք դրանից։ Էլի եմ կրկնում։ Ես, դուք եւ մեր տարիքակիցները եթե պատվաստվեն, դրանով մահացողների վտանգը ավելի չի նվազելու, որտեղ մենք միևնույնն է վարակ կրող ենք, վարակ փոխանցող ենք, սակայն մենք ավելի թեթև կտանենք, բայց իրենք կմահանան, իսկ իրենք, որպեսզի չմահանան, պետք է վստահեն, համոզվեն եւ ինքնակամ գնան պատվաստելու։ Այդ ուղղությամբ որևէ քայլ արվել է, ասենք ձեր նշած խոցելի խմբերի, հա, որ կոնկրետ խոցելի խմբերի նկատմամբ քայլ չի արվել, բայց օրինակ ես շատ ողջունում եմ այն միջոցառումները, որոնք որ այս երկու կիրակի է արդեն իրականացնում է առողջապահության նախարարությունը։ Այո, Գյումրիում, Երևանում մարդիկ տեղադրել են վրաններ, հավաքվել են մասնագետներ, քաղաքացին գալիս է, մեկը դժգոհ, մեկը գոհ, մեկը գովում է, մեկը հարցեր է տալիս, այսինքն մարդկանց հետ աշխատում են եւ այսօր մենք ունենք հսկայական ռեսուրս, օրինակ բժշկականի ուսանողները, կլինիկական օրդինատորները, մասնագետները, այդ տարբեր եթերներում խոսացող քարոզիչները, ովքեր որ կարող են դռնեդուռ ընկնեն, տնետուն գնան, մարդկանց բացատրեն, ցույց տան գրաֆիկները, ցույց տան, որ խնդիր չի, սեփական օրինակով, սեփական ծնողի օրինակով, հավատացած եղեք, այսօր այն մարդիկ, ովքեր որ պատվաստման քարոզ են անում, օրինակ նախկին առողջապահության նախարարը, դա ավելի շատ հակապատվաստումային արշավ է։ Ինչ առումով։ Որովհետև մարդը բացատրում է ոնց որ ինչ է բացատրում, ինչ որ բացատրում էր 2020 թվականին կորոնավիրուսի ժամանակ, երբ ասում էր դիմակ պետք չէ, հետո ասում էր պետք է, հետո ասում էր դիմակի ծակերը ավելի մեծ են, քան հարուցի չէ, հետո ասում էր բոլորը դիմակ կրեն, հետո ասում էր բոլորը բժշկական դիմակ կրեն, դրանից առաջ ասում էին, որ կարելի է թաշկինակով քիթբերանը կապել։ Հիմա բոլորի առումով է նույն բանը, մարդիկ չեն կարող հասկանալ, հիմա պատվաստվեն, չպատվաստվեն, որն է ճիշտ, որն է սխալ, նաև կա հակապատվաստումային արշավ այդ առումով։ Պատվաստումը ընդգծեմ, որպեսզի հանկարծ հետո մանիպուլյացիաների առիթ չլինի, ես իմ բոլոր եթերներին եւ բոլոր հարցազրույցներին ասում եմ, պատվաստումը առողջապահության ոլորտի ամենաաշխատող եւ արդյունավետ գործիքներից մեկն է։ Զուգահեռ տանեմ, որպեսզի պատկերացնենք։ Կալաշնիկով ավտոմատը ամենալավ զինատեսակներից մեկն է, չէ՞։ Եթե Կալաշնիկովը տանք կապիկի ձեռքը, կապիկը այդ Կալաշնիկովով կարա մարդկանց վնասի։ Նույնը հիմա իրականացվում է պատվաստանյութի հետ։ Պատվաստանյութը եւ պատվաստման գործընթացը երբ տալիս են անուսների ձեռքը, անուսները դրանով վնաս են տալիս, ոչ թե օգուտ։ Մենք տարիներ շարունակ ունեցել ենք բարձր պատվաստումային ծածկույթ, օրինակ կարմրուկի, կարմրախտի, խոզուկի, դիֆթերիայի, պոլիոմիելիտի, ունեցել ենք այդ ծածկույթը։ Այսօր արդեն
Դրանք էլ են նվազում։ Նվազում է, որովհետև պատվաստում գաղափարից մարդիկ սկսել են վախենալ։ Ինչու դա Հայաստանում այդպես ստացվեց։ Ձեր նշած պատճառներով 3 տարվա ընթացքում ստացվեց դա, որովհետև օրինակ լիովին ապօրինի կերպով առանց ինստրուկցիան հաշվի առնելու, առանց ներդիր թերթիկը հաշվի առնելու, նախորդ առողջապահության նախարարը բարձրացրեց օրինակ Գարդասիլ պատվաստանյութի տարիքային շեմը, որի մասին մոռացել էին գրեթե 2 տարի մարդիկ։ 17 թվին մի հատ ինչ-որ թեթև արշավ եղավ, հետո հասկացան, որ այդպես չէ, 13-ից 27 տարեկաններին է պետք պատվաստել, սկսեցին նորմալ պատվաստվել։ Ինքը տարիքային շեմը բարձրացրեց, առաջին ալիքը գնաց դրա վրա։ Երկրորդ ալիքը կներեք, երկրորդ ալիքը սկսվեց այն ժամանակ, երբ որ ճակերտավոր ասած միջանկյալ պոլիոմիելիտի պատվաստում հայտարարվեց։ Այնինչ դա միջանկյալ չի, դա օրացույցով նախատեսված պատվաստում էր եւ միջանկյալ պատվաստում անիմաստ էր անել եւ արդարացված չէր։ Ընդ որում այդ պատվաստման ընթացքում եղան դեպքեր, երբ ծնողը ուզեցել էր QR կոդը սկանավորել պատվաստման, QR կոդը չէր աշխատել, այսինքն տվյալ պարագայում ծնողի մոտ առաջացել էր տպավորություն, որ դա անհայտ ծագման ինչ որ բան է։ Կրկին կազմակերպչական խնդիրն է։ Եվ դրանից բնականաբար գնաց արդեն անվստահության մթնոլորտը երկու նման դրվագ 2019 թվականին մենակ սկսվեց այդ անվստահության մթնոլորտը եւ այսօր արդեն երբ նոր հիվանդություն է, նոր հիվանդությանը բնականաբար նոր դեղորայք, նոր պատվաստանյութ, նոր շատ բան, մարդիկ սկսեցին չվստահել, ասեցին, այն հին պատվաստանյութն էին արդեն չարաշահում, բայց նորով ինչ են ուզում անեն։ Պատվաստումների գործընթացը նաև ոչ միայն մեզ մոտ, այլ նաև համաշխարհային առումով սկսեց վարկաբեկվելը, որովհետև օրինակ ինֆորմացիոն պատերազմի արդյունքում օրինակ AstraZeneca պատվաստանյութը սկսեց պարտվել օրինակ Sputnik կամ, չգիտեմ, Moderna պատվաստանյութին։ Դրանից առաջացավ համաշխարհային ինչ-որ այսպիսի ալիք եւ երբ ես ասում եի ժողովուրդ, տեսնում եք AstraZeneca-ին հիմա այս փուլում մարդիկ չեն վստահում, թող մի քիչ ժամանակ անցնի, մի պարտադրեք դրանով պատվաստվել։ Sputnik են ուզում, մեր ռազմավարական դաշնակցից ներկրեք Sputnik, թող դրանով պատվաստվեն։ Հիմա այսօր համ Astra-ով, համ Sputnik-ով նորմալ մարդիկ պատվաստվում են, չեն նման տարբերություն դնում, այսինքն յուրաքանչյուր սենց ամփոփիչ մի հատ բան ասեմ, պատկերացնենք, առողջապահությունը սոցիալական ոլորտ է եւ յուրաքանչյուր նախագիծ առողջապահության ոլորտում իրականացնելիս պետք է ժողովրդական սովորույթները, կարծիքը եւ վարքագիծը հաշվի առնել։ Հիմա մեր մոտ ուզում եք ասեմ, ինչ շատ հեշտ կերպ կլիներ պատվաստումը հասցնել գրեթե 100%։ Խնդրեմ ասել։ Հիմա կարծում եմ շատ ծիծաղելի կարող է հնչել, բայց օրինակ եթե իշխանությունը ասել, որ պատվաստանյութը մենակ ընտրյալների համար է շատ քիչ է, միայն ծանոթով ենք տրամադրում։ Մեծ ալիք կլիներ։ Շատ մեծ ալիք կսկսեին վատաբանել, բայց բոլորը ծանոթ կգտնեին, որ մի հատ պատվաստում ստանային։ Այսինքն դա շատ պրիմիտիվ եւ այսպես ասած ծիծաղաշարժ օրինակ է, բայց որպես գլոբալ product մենք պետք է հաշվի առնենք մեր բնակչության մտածելակերպը, ոչ թե դնենք պարտադրենք։ Ինձ հիմա մի բան պարտադրեն, ես կսկսեմ դրան անդիմանալ, որտեղ մարդու էությունը պարտադրանքին անդիմացող է։ Բայց համոզելն էլ չի աշխատում իշխանությունները։ Որովհետև սխալ են համոզում, այդ ինչպես է ստացվում, որ ինձ հարցնող շատ տարբեր մարդկանց, շատ տարբեր մասնագիտությունների եւ տարիքային խմբերի ինձ հարցնող բոլորը ուշ թե շուտ, ասենք, կարող է մի շաբաթից, կարող է մի ամսից, կարող է հենց հաջորդ օրը գնում եւ խելոք ինքնական պատվաստվում են։ Երբ որ ես խորհրդատվություն եմ տրամադրում, օրինակ, որ պատվաստանյութը ինչքան ժամանակա հակամարմին է պահում, ինչքան ժամանակա հակամարմինների քանակը օրինակ բարձր լինում, օրինակ պատվաստանյութեր կան, չեմ ուզում գովազդեմ հիմա ձեր եթերից ու ինչ որ տարանջատեմ, բայց պատվաստանյութ կա, որ միանգամից մեծ քանակությամբ հակամարմին է տալիս, հետո կամած նվազում է։ Պատվաստանյութ կա, որ միջինացված քանակի հակամարմին, ոչ շատ, ոչ էլ շատ քիչ տևական ժամանակ է պահում, այսինքն մարդու գործի բնույթից ելնելով, իր ակտիվությունից ելնելով, մարդկանց հետ շփվելուց ելնելով, կարելի է նույնիսկ պատվաստանյութը ըստ խմբերի նշանակել, ոչ թե այսպես sense ժողովրդական լեզվով ասած բրախել ոնց լինում է լինի։ Պատվաստանյութի լավի ու վատի խնդիր է այստեղ, թե ուղղակի գործունեից աշխատելու պատվաստան։ Աշխատելու խնդիր է, տեսեք, օրինակ Sputnik-ը
AstraZeneca-ն, Sinopharm-ը իրանք մի տեսակի պատվաստանյութեր են, օրինակ ադենովիրուսի հիման վրա սարքած կամ սպիտակուցի ինչ որ մասնիկի հիման վրա սարքած։ Pfizer-ը, Moderna-ն այլ տեսակի պատվաստանյութեր են, իրանց ազդեցության մեխանիզմը լրիվ այլ է, իրան գնում են ոնց որ ասած բջջին հրահանգ են տալի, որ հետագայում հակամարմին սինթեզի տարբեր են մեխանիզմները ազդեցության։ Ես տենց ժողովրդական լեզվով եմ ասում, որպեսզի պատկերացնենք։ Հիմա մեր ժողովրդի մոտ ինչ որ այսպես ծանոթով բան ճարելու մոլուցքն է, երբ կար AstraZeneca ուզում էին Sputnik կար, ասում էին դե չինականը գա, իրանց մոտից է ի վերջո։ Նաև արևմտամետ, ռուսամետ այդ տարբերակումը կա։ Չինականը եկավ, ասում էին դե Moderna չունենք, Pfizer չունենք, բա ոնց մենք ապրենք։ Moderna-ն եկավ 25000 դեղաչափ, Moderna պատվաստվողները այնպես էին նայում մնացած պատվաստվողներին, ոնց որ իրենք հենց նոր նվեր շահել են, նվեր են ստացել, ասենք Rolls-Royce ավտոմեքենա եւ $10 միլիոն, իսկ մնացածները այն նսեմները ծանոթ չունեին ու սովորականով են պատվաստվել։ Հիմա եկել է Moderna-ի մեծ քանակություն։ Մարդիկ ասում են, դե սա Pfizer-ը կգա, գնում են Վրաստան հատուկ Pfizer ստանալու համար։ Այո, շատերը սպասում են Pfizer-ը։ Այսինքն իսկ ուզում եմ հասկանամ տարբերությունը որն է, այս արդյոք դա ուսումնասիրել են, որ ուզում են սրա փոխարեն նրանով պատվաստվեն։ Եթե մեր մոտ առաջնայինը կյանք փրկելու եւ համավարակը հնարավորինս մեղմելու միտումն է, ինչ տարբերություն, եթե կա ինչ որ պատվաստանյութ, որը գոնե 6 ամսով հակամարմին է ապահովում։ Շատերը վտանգներից են խուսափում, հա, մտածում են կարող է ճակատագրի, չգիտեմ, ասում են, այ պատվաստվելուց մարդիկ մահանում են։ Կա նման բան։ Տեսեք, ցանկացած բժշկական միջամտությունից կարող են մարդիկ մահանալ։ Կարող է եւ մարդիկ մահանում են։ Ես չեմ շղթում դա։ Չեմ բացառում, որ դեպքեր կարող է լինեն, որ տեղում անաֆիլակտիկ շոկ զարգանա եւ մարդը մահանա։ Ընդունում եմ այդ փաստը։ Հիմա կա ռիսկ, դրա ռիսկը կա։ Կա ռիսկ, որ չի մահանա։ Դրա համար պարտադրելը մարդուն պատվաստվել չի կարելի։ Մարդուն պետք է բացատրես, ինքը գիտակցված ռիսկի գնա։ Օրինակ, ձեզ այսպիսի օրինակ բերեմ, ժողովրդական լեզվով ասած կույրաղիքի բորբոքումից մահացությունը, երբ որ բորբոքված է, մինչև 19% հասնում է։ Ինչ մենք վերցնում ենք բոլորին ստիպողաբար կույրաղիքը հեռացնում ենք։ Չէ, մենք մարդուն բացատրում ենք նույնիսկ ցավերի ժամանակ։ Մարդը ստորագրում է տեղեկացված համաձայնություն։ Վիրահատությունից առաջ մարդը ստորագրում է, շանս կա, չէ՞ որ վիրահատության ընթացքում մարդը կմահանա։ Բոլոր վիրահատությունների ընթացքում այդ շանսը կա։ Այո։ Աստված հեռու պահի իհարկե, բայց փորձը ցույց է տալիս, որ վիրահատությունները հիմնականում փրկում են, ոչ թե սպանում են։ Այո, լինում են դեպքեր անհաջող, բայց մարդը տեղեկացված համաձայնագիր է ստորագրում, որ այսքան տոկոս դեպքերում կա բարդություն, այսքան տոկոս դեպքերում լինում է մահ։ Հիմա նույնը պատվաստումը, դա բժշկական միջամտություն է, որին որ մարդը պետք է գնա գիտակցված ռիսկերը հաշվի առնելով եւ այդ ռիսկերը վերլուծած ու հասկացած խորապես, որpիսի հետագայում, եթե որևէ խնդիր առաջանա, իսկ մենք չենք կարող ոչ հաստատել, ոչ բացառել, որ խնդիր կառաջանա կամ չի առաջանա, այդ պարագայում մարդը պետք է հասկանա, որ ինքը ռիսկի է գնում։ Սա արդեն բացատրելու կարողության հետ է կապված մասնագետների, իշխանության ներկայացուցիչների եւ այլն։ Իհարկե, որը որ մեր անուսները չունեն ցավոք։ Հիմա մեր առողջապահական համակարգը խոսեցինք չնայած այդ մասին, կարող է լուծել արդեն իսկ հիվանդանոցում հայտնված եւ սպասող պացիենտների խնդիրը։ Բնականաբար մահճակալային ֆոնդը անվերջ չէ, այն սպառվում է, մարդիկ հերթում են լինում, ցավալի իրողություն եմ ձեզ ասում։ Սակայն իշխանությունը ունի բավարար ժամանակ մահճակալային ֆոնդը մեծացնելու, դա մեկ։ Երկրորդը, ընտրված սխալ քաղաքականության արդյունքում մեզ մոտ հոսպիտալացումները շատացել են։ Մենք բացատրեմ, մենք հիմնականում քարոզիչները ամբողջ մեղավորությունը գցում են, որ ժողովուրդը դիմակ չի կրում, չի պատվաստվում, դրա համար այդպես է։ Տեսեք, պոլիկլինիկական օղակը, որը որ նախորդ տարի նույնիսկ մինչև այս տարվա կես զբաղվում էր ամբուլատոր պայմաններում կորոնավիրուսային հիվանդների հսկողությամբ, բուժմամբ, այսօր չի զբաղվում, որովհետև զբաղված է պատվաստումներով։ Այսինքն մարդիկ, ովքեր ռեսուրսը քչացել է։ Այո, վաղ շրջանում տանում են կորոնավիրուս եւ բավարար բուժում չեն ստանում, հիվանդությունը բարդանում է, նրանք դառնում են հիվանդանոցային հիվանդ։ Դրանք դառնում են ռեանիմացիոն հիվանդ, որտեղ որ մահացության տոկոսը բնական է բարձր է։
Այն ժամանակ, երբ որ պոլիկլինիկայի բժիշկները զբաղվում էին հիվանդների բուժմամբ, մեր մոտ մահացությունը ահագին ընկել էր։ Տնային պայմաններում, որտեղ ոչ բոլոր հիվանդներն են հոսպիտալացման ենթակա եւ ոչ բոլոր հիվանդների մոտ է այնքան բարդանում իրավիճակը, որ հոսպիտալացնեն, այսինքն եթե վաղ շրջանում բուժեն, դա կոչվում է երկրորդային կանխարգելում, թույլ չտալ, որ հիվանդությունը զարգանա եւ ծաղկի։ Եթե առաջնայինը չի աշխատել, այսինքն որ մարդիկ չհիվանդանան, ապա երկրորդային կանխարգելումը թող աշխատացնեն։ Վաղ շրջանում ախտորոշում, թիրախավորված բուժում մարդիկ չեն ընկնի հիվանդանոց։ Տեսեք, այդ վաղ շրջանում ախտորոշումը ու բուժումը եւ կոնտակտավորների վերահսկողությունը, մեկուսացումը, մեծ քանակությամբ թեստավորումը իրանք ամենաարդյունավետ գործիքներն են այս համավարակի դեմ պայքարում։ Ոչ դիմակը, ոչ մնացած բաները այդքան արդյունավետ չեն լինելու։ Հիմա որ պարտադրում են մարդկանց դիմակ գրել պարտադիր բաց տարածքներում, փակ տարածքներում, սա կարող է իրավիճակի վրա ազդել, թե հերթական ինչ-որ անհարմարություն է քաղաքացիներին։ Ես չեմ համարում, որ սա իրավիճակի վրա էականապես ազդելու է։ Այո, ես խորհուրդ եմ տալիս փակ տարածքում մարդաշատ վայրերում կրել դիմակ։ Ես ինքս եմ կրում դիմակ, երբ մտնում եմ օրինակ սուպերմարկետ։ Ես ինքս եմ կրում դիմակ, երբ մտնում եմ փակ տարածություն, որտեղ որ շատ մարդ կա։ Այո, խորհուրդ էլ տալիս եմ, բայց բաց տարածքում դիմակ կրել, եթե մենք վարակվում ենք օդակաթիլային ճանապարհով, չէ՞, այդ հավանականությունը ինձ կարող եք ասել ինչքան է, որ դուք քայլեք առանց դիմակի, դիմացից քայլի կորոնավիրուսով հիվանդ մարդը, ով հազա ձեր վրա կամ փռշտա ձեր վրա։ Դե կարող է պատահի, ինչ որ հավանականությունը ինչքան է։ Քիչ։ Ձգտում է գրեթե 0-ի, չէ՞։ Հիմա դրա համար մարդկանց դիմակ հագցնելու իմաստը որն է։ Գիտեք, այսօր աշխարհով մեկ է այդ process-ը իդեպ, Հայաստանն է բացառություն չի, այսօր այդքան պայքար չի գնում կորոնավիրուսի դեմ, որքան պայքար է գնում հանուն մարդու կյանքը կոտրելու։ Այսօր կոտրում են մարդու կյանքը, ադապտացնում են նրան, որ նա պետք է կրի դիմակ 6 ամիսը մեկ գնա պատվաստման, այսինքն նոր հասարակարգ աշխարհակարգ են թելադրում։ Ապրել կորոնավիրուսի հետ։ Այո, ապրել կորոնավիրուսի հետ, բայց վախենալով։ Մենք կարող ենք օրինակ ապրում ենք գրիպի հետ, բայց չենք վախենում, չէ՞։ Այո։ Գրիպն էլ ծանր ընթացք է ունենում, մարդիկ մահանում են։ Արդեն դարձել է սովորական հիվանդություն։ Կորոնավիրուսն էլ է դառնալու սովորական հիվանդություն։ Դրա համար քանի դեռ չի դարձել, դրանից մաքսիմալը քաղում են։ Վախեցած մարդկանց շատ հեշտ է կառավարել։ Շատերը ասում են սերն է շարժում աշխարհը, բայց հավատացեք, որ վախը ավելի արդյունավետ է շարժում աշխարհը։ Վախեցած մարդկանց անչափ հեշտ է կառավարել, դրա համար չվախեցողները այսօր խնդրեմ են թե մեր իշխանությունների, թե շատ տարբեր իշխանությունների համար։ Կորոնավիրուսի դեմ պայքարը պետք է տարվի թիրախային, պետք է տարվի նպատակային եւ ամենակարևորը պետք է տարվի եւ վարվի գիտակից եւ կրթված կառավարիչների կողմից։ Դա է միակ բանը, որը որ մեզ այսօր կփրկի։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք բժիշկ առողջապահության կազմակերպիչ Գևորգ Գրիգորյանին։ Կհանդիպենք։